հյուրս աշխարհի։ Ավելի քան 100 տարիներ առաջ Օսմանյան գայթությունը հինովցած մեծ ընդուրամը ստեղծելու երազանքով գազմագերվեց և իկոր ստրավ մարդկության դեմ գադարված մեծացում ոչիրներեն հայոց ցեղասպանությունը։ Այսօր ծառ մեր Օսմանյան համատրագան և համատուրանական ցեղամոլ և զայրահեղ հաղապարախոսությունները ստացած են ավելի շեշտակի և վտանգավոր։ Հետևաբար Գովգասի մեջ կգազմվի տուրանական տաշնակցությունը։ Զավալավաշտական և ռազմավարական հերանգարներով ուղագի վտանգ հանդիսանալով Հայաստանի Հանրապետության գոյության։ Այս բոլորին զուգահեռ Հայաստանը կշարունակե մնալ անորոշ և անգարող վիճակի մեջ։ Հայաստանի Հանրապետության իշխանությունները որտեգրած են ավազկային ընթացք միակողմանի զիջումներով գարդեցյալ խաղաղությանը հասնելու ակնկալությամբ։ Մինչ Ադրբեջան հետևողական գերբով Հայաստանի հողային ամբողջականությունը հարցականի դակ դտնե։ Կմահաճ պայմաններ կբարդացրե և կհատե անոր ինքնիշխան սահմանները, ոտք դնելով հայկական հողերուն վրա։ Ցեղասպան Թուրքիա բարի տրացության ծեր կերգարե և դրական ազգանշաններ կստանա Հայաստանի իշխանությունները։ Այսօր վտանգված են պատմական Հայաստանին մեզի մնացած գդորմը հայրենիքի անկախությունը, գերիշխանությունն ու հողային ամբողջականությունը։ Հետևաբար այսօր մենք հայ ժողովուրդ ենք ակնի նոյեմբերյան Երագոն պայմանագրի ստորագրության առաջին ամյակին, գիտակցելով բոլոր հիշյալ սպառնալիքներուն, ներառյալ Սյունիքի և Արցախի գորուստի վտանգներուն, իբրև լիբանանահայ երիտասարդներ և ուսանողներ հավաքված են հոս Հայաստանի Հանրապետության տեսպանադան դիմաց բողոքի ցայմ պատրաստելու։ Ավելին հայտարարելու թե մենք դիմադրենք և գմերժենք համագերբիլ ստեղծված ներկա իրավիճակին։ Գմերժենք Հայաստանի Հանրապետության իշխանություններու վարած բարակդող և վետագանագործան քաղաքականությունը։ Այդ իշխանություններեն կբաղանչենք։ Կացությունը ունենալ ոչ ըսելու և ոչ իշխան հայրենիքին է։ Հայրենիքի գոյությունը վտանգող և ակնբալական վճռող հարցերը քննարկել և լուծել համասկային խորհրդակցությամբ և ոչ կառավարական մագարտակով։ Հետևաբար զերծ մնալ քաղնի բարդվողական և հանձնվողական պայմանագիրներ ստորագրել է։ Դեր կանգնել մասնադված Արցախին ու արցախահայության անոր հողային ամբողջականության և անկախության։ Չզիջիլ հայոց ցեղասպանության ճանաչման և հավուսման հետապնդումի սերբազան աշխատանքեն։ Ամենքնով բավանել Հայաստանի Հանրապետության անկախությունը, երիշխանությունն ու հողային ամբողջականությունը։ Մեր բոլորին հավաքական պատասխանատվությունն է մատնանշել և ուղել սխալը, կերաժշտության և ուղամդության մոտանալ հայրենիքի լինելության առնչված հարցերուն և վերջապես համասկային մագարտակով որտեգրել ճակատագրական որոշումները։